Եթերում CBC-FM-ի նորությունների թողարկումն է խոսափողումը Նիգար Ջամալը եւ Սաբինա Բայրամը։ Մայիսի 2-ին Ադրբեջանի Հանրապետության նախագահ Իլհամ Ալիևն ընդունել է Ռուսաստանի Դաշնության Դաշնային խորհրդի նախագահի տեղակալ Կոնստանտին Կոսավչովին եւ Պետումայի ԱՊՀ-ի գործերով Եվրոսիական ինտեգրման եւ հայրենագիտությունների հետ կապերի կոմիտեի նախագահ Լեոնիդ Կալաշնիկովին։ Բաքվում ընթանում է միջմշակութային երկխոսյան 6-րդ ֆորումը։ Ֆորումում անցկացվում են պանելային քննարկումներ Լիագումարնիս եւ միջխորհրդանական խորհրդաժողով։ Նշենք, որ երկխոսյան հանուն խաղաղության եւ գլոբալ անվտանգության համագործակցության եւ փոխգործակցության թեմայով ֆորումին մասնակցում են ընդհանուր առմամբ 700 հյուրեր աշխարհի տարբեր երկրներից։ Ադրբեջանի արտգործնախարար Ջեյհուն Բայրամովը հանդիպել է միջմշակութային երկխոսյան 6-րդ համաշխարհային ֆորումի մասնակցելու նպատակով այսօր մեր երկրում գտնվող Ուկրաինայի Գերագույն Ռադայի փոխնախագահ Ալյոնա Կանդրատյուկի հետ։ Հանդիպանը քննարկվել են երկու համագործակցության օրակարգային հրատապարծեր, ինչպես նաև տարածաշրջանային եւ միջազգային անվտանգության հարցեր։ Ջեյհուն Բայրամովը խոսելով Ադրբեջանի եւ Ուկրաինայի միջև համագործակցության զարգացման համար սերտ շփումների կարևորության մասին նշել է, որ միջխորհրդանական կապերը մեծ դեր են խաղում գործընկերության ընդլայնման գործում։ Գոնակությունը հայտնվել, որ Ադրբեջանը եւ Ուկրաինան մշտապես պաշտպանում են տարածքային ամբողջականության եւ ինքնիշխանության սկզբունքները բոլոր հարթակներում։ Ջեյհուն Բայրամովի զորուսակցի մանրամասն տեղեկացրել է հետակամարտային շրջանում տարածաշրջանում արկա իրավիճակի եւ իրողությունների մասին, տարածաշրջանում խաղաղությունն ապահովելու Ադրբեջանի ջանքերի մասին։ Ադրբեջանը բաց է բոլոր գրոնների ներկայացուցիչների համար։ Այս մասին Բաքվում միջմշակութային երկխոսության 6-րդ համաշխարհային ֆորումում հայտարարել է Մահմեդական համայնքների համաշխարհային խորհրդի գլխավոր քարտուղար Մուհամմեդ Բեհարին։ Բաքուն հանդուրժողականության մայրաքաղաքն է։ Ուրախալի է, որ մենք բոլորս այսօր հավաքվել ենք այստեղ։ Ադրբեջանի կառավարությունը ու հանդուրժող ժողովուրդը բացել են իրենց դռները բոլոր կրոնների ներկայացուցիչների առաջ եւ անցկացնում են նման համաժողով։ Սա շատ արժեքավոր է, ասել է նա։ Մինչև տարեվերջ վերաբնակեցման գործընթացը կընդգրկի ողջ Ղարաբաղը։ Այս մասին Խալկ գազետին տված հարցազրույցում ասել է փախստականների եւ հարկադիր վերաբնակների հարցերով պետական կոմիտեի փոխնախագահ Ֆուադ Հուսեյնովը։ Նրա խոսքով մինչև տարեվերջ նախատեսվում է ազդագրված տարածքներ 20,000 մարդու վերադարձը։ Վերաբնակեցման գործընթացը կընդգրկի 27 բնակավայր, 20 գյուղ եւ ավան 7 քաղաք։ Շտով կսկսվի վերաբնակեցում Շուշա, ինչպես նաեւ Խոջալու, Ջեբրայել, Քելբաջար եւ Զանգելան։ Մինչև տարեվերջ գործընթացը կընդգրկի օկուպացիա ստացագրված բոլոր տարածքները, ասել է նա։ Մեկնարկել է Վաճակլավ միջազգային ճանապարհորդների Նորվեգիայի ազգային ակումբի 30 հոգուց բաղկացած պատվիրակության այցը օկուպացիայի ստացագրված տարածքներ։ Հայտնի ճանապարհորդ Ջորոն Ավգեստադի գլխավորած խումբը կցանոթանա հայկական վանդալիզմի հետքերին Ղարաբաղում եւ Արևելյան Զանգեզուրում։ Հյուրերը կտեղեկացվեն Հայաստանի ականային նահապետության, Ադրբեջանի պետության կողմից ստացագրված տարածքներում իրականացվող վերականգնման եւ վերակառուցման աշխատանքների եւ ընթացիկ ենթակառուցվածքային նախագծերի մասին։ Միաժամանակ նրանք հնարավորություն կունենան ծանոթանալու տեղի բնակիչների կենսապայմաններին, ովքեր երկար տարիներ հետո վերադարձել են հայրենի հող։ Ճանապարհորդները նախատեսում են այցելել Ֆիզուլի, Աղդամ, Ջեբրայիլ, Շուշայի և Լաչին քաղաքներ։ Դուք լսեցիք CBC-FM-ի լուրերի թողարկումը, հետևեք մեր լուրերի հաջորդ թողարկումներին։ Իսկ այժմ եղանակի մասին։ Բաքվում եւ Աբշերոնի թերակղզում սպասվում է հիմնականում առանձնատեղումների եղանակ։ Ժամանակ առ ժամանակ կլինի հյուսիսարևմտյան քամի, օդի ջերմաստիճանը գիշերը կլինի 13-16, ցերեկը 19-23 աստիճան։ Ադրբեջանի շրջաններում կդդվի հիմնականում առանձնատեղումների եղանակ, սակայն ցերեկը հյուսիսային եւ արաֆելյան որոշ շրջաններում ժամանակ առ ժամանակ անձրև կտեղա։ Առանձին վայրերում գուշեղանա արաֆելյան քամին։ Օդի ջերմաստիճանը գիշերը կլինի 11-16, ցերեկը 23-28 աստիճան, լեռներում գիշերը 8-12, ցերեկը 15-20 աստիճան։ Շուշայում, Խոջալիում, Խոջավենդում, Խանքենդիում սպասվում է 16-20, Աղդամում, Ֆիզուլիում 26, Ջաբրայլում, Զանգելանում, Գուբատլիում
22-24, Laçınım ev kelbecarım 13-14 astıcan dakutyun. Արյուր երկու ու 7 FM